Հանուն հոր և որդվող և հոգվույն սրբու ամեն։ Սիրելի ավադացյաներ, որպես հովիվը Սուրբ Սարգիս եկեղեցվող, գողջուն եմ ձեզ մեր յուրաքանչյուրը, բարի եկածեք, բարի եկածեք Սուրբ Սարգիս եկեղեցի, և ձեր բոլորին գմախտեմ բարի զադիկ։ Մեր դիրոջ հարության տոնը շնորհավորը լա, և ձեր բոլորիդ համար, Պերե ամեն տեսակի լավություն և բարիք այս աշխարհի մեջ։ Անոնք, որոնք անցնող շաբթվա ընթացքին ներկա եղան մեր եկեղեցվող արարողություններուն, տեսան, թե ինչպես մենք անցյալ գիրակի օրվան ենք սկսյալ, ձարգազարդի տոն ենք սկսյալ, մինչև այսօր մեր եկեղեցին, մեր եկեղեցվող կյանքը հարուստ էր ամեն տեսակի եկեղեցական արարողություններով, որոնց ընդմեջ են մենք փորձեցինք քայլ բահել մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքին վերջին շաբթվան թրվակներուն հետ, Երուսաղեմ մուտքեն սկսյալ, մինչև իր մատնությունը, իր չարչարանքը, իր խաչելությունը և այս արավոտ իր հրաշապար հարության տոնը։ Այսօր, երբ այստեղ եկաք արավոտուն, լսեցիք Աստուծո խոսքը, որ մեզ գուկար Հիսուս Քրիստոսի ավետարանեն։ Մարկոս ավետարան ինչ մեզի գպատմե այն գիրակի արավոտյան մասին, որ փոխեց ամբողջ մարդկությունը։ Գիրակի արավոտ գանուխ, այն գիները, որոնք մինչև վերջ հավատարիմ մնացած էին Հիսուսին, անոնք, որ լսած էին իր խոսքերը, հետևած էին Հիսուսին, և նույնիսկ երբ ժամանակը հասած էր, որ Հիսուս մատնվեր, խաչվեր, և խաչին վրա իր կյանքը դար, երբ աշակերտները հեռացած էին Հիսուսեն, այս գիները դակավին հավատարիմ էին։ Եվ գտեսնենք, թե ինչպես գիրակի արավոտ գանուխ, խունգեր և յուղեր առնելով, գուքան քերեսման, որովհետև գուզեն օձել Հիսուսի մարմինը։ Ճամբուն ընթացքին կսկսին իրարու հետ խոսիլ, մտածել և հիմնական մեկ հարցում գա իրենց մտքի մեջ։ Ով պիտի կլորե մեզի համար այն ժայրը, որ թրված է քերեսմանի ընթուրին։ Որովհետև գիտեին, երբ Հիսուս թաղվեցավ, քերեսմանը, որ քարայր մներ, այդ քերեսմանին որպես թուր կամ որպես գափարիչ թրված էր մեծ ժայռը։ Գիները չէին գիտեր, թե ով արդյոք պիտի այդ ժայռը կլորե։ Գիտեին, որ այդ ժայռը իրենց կարողությունեն վեր կամ մներ։ Գիտեին, որ իրենց ֆիզիկական ուժով պիտի չգրնային այդ ժայռը կլորել։ Բայց ադիգա պատճառ չեղավ, որ իրենք գանգնին կամ թաթրին իրենց առաքելութենեն։ Կացին քերեսման և տեսան, որ ժայռը արդեն այնտեղ չէ։ Ժայռը կլորված էր և ներս մտնալով հրեշտակը տեսան, որ իրենց կյանքի ամենը մեծ փարի լուրը դվավ, ավետիս դվավ սելով, հոշ չէ, հարություն առավ, դեսեք ուր թրած էին, և անդեղ միան գդավները դեսան։ Ահավասիք այսպես եղավ սիրելիներ, զատգվան առաջին գիրակին, այն գիրակին, որ ինչպես ասի, փոխեց այդ կիներուն կյանքը, փոխեց առաքյաներուն կյանքը, և կփոխե մեզ մեր յուրաքանչյուրին կյանքը, երբ մենք գհավադանք մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի։ Սիրելի ավադացյալներ, եկած ենք այստեղ դարիներու ավանդության համացայն, դոնախմբելու համար մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի հարության տոնը։ Բախտավոր ենք, որ մենք այսօր այստեղ ենք։ Մեզ մեր ոմանք գիտեն, որ իրենց տուներու մեջ ունին հիվանդներ, որոնք չգրցան կալ,
Ուրիշներ ունին հիվանդանոցի մեջ հիվանդներ, որոնք այնտեղ խնամք կստանան, եւ գան ուրիշներ, որոնք անցնող դարվա ընթացքին իրենց կյանքի մեջ են սիրելի անցումը գործածուցին։ Այստեղ ենք այո, բայց գիտենք նաև, թե մեր կյանքի մեջ ամեն մեկս մեկ տեսակի դժվարություն ունենք։ Բայց այդ դժվարություններով մեկտեղ մենք այստեղ ենք։ Ես այսօր, սիրելի հավատացյալներ, մեր կյանքի մեջ եղող բոլոր տեսակի դժվարություններուն գնայիմ, այնպես ինչպես այդ գիները նայեցան Քերեսմանին առջև դրված քարին։ Մենք բոլորս մեր կյանքի մեջ խոշոր կարմ ունենք, խոշոր ժայմ ունենք, որ հաճախ մեզի կգացեցնե, մեր ընթացքը կփորձե դադրեցնել։ Այսօր գիներով օրինակ ենք գսորվինք, թե հոգ չէ, թե որքան մեծ է այդ ճայրը, որքան մեծ է այդ քարը, բայց երբ մենք Աստուծո կվստահենք, եւ Աստուծո վստահելով առջև կերտանք, Աստված լուծում ունի մեր կյանքի մեծակույն դժվարության։ Հավանաբար գիները գերեվագային, որ այնտեղ երբ հասնին, մեկը պիտի տեսնեն, պահակը պիտի տեսնեն, բարդիզբամը պիտի տեսնեն, եւ իրենց քիչ մտրամ դալով պիտի տեսնեն, որ աս քարը մեզի համար օգնե, մեկում թող երթա։ Իրենց մտքեն իշ չեր անշներ, որ հեշտակները պացած պիտի լային քարայրին դուրը։ Իրենց մտքեն չեր անշներ, թե իրենց սիրած վարդապետին մարմին այնտեղ մի չլա, այդ Քերեսմանը, որ մահվան դեղ էր, կյանքի դեղ պիտի ելար։ Նույնն էլ մեր բարակային է սիրելներ։ Երբ մենք Աստուծո կվստահենք եւ գերթանք առաջ, կրնալա, որ մեր միտքի մեջ լուծումներ ունենանք, թե Աստված կրնալա, այսպես ունե, այնպես ունե մեզի համար։ Բայց երբ կատարելապես Աստուծո կվստահենք, Աստված ինքը մեզի երբեմն այնպիսի անակնկալներով լուծումներ կտա մեր դժվարություններուն, որ բոլորս կզարմանանք եւ մեր կյանքերը կփոխվին։ Այո, սիրելիներ, մեր հավատքը կյանք փոխելու մասին է, ուրիշ բանի մասին չէ։ Աշակերտները տեսան Հիսուսին, հարուցյալ Հիսուսին, եւ իրենց կյանքը փոխվեցավ։ Եվ ինչ հետաքրքրական էր, սիրելիներ, որ Հիսուս, որ մերելներեն կյանքի եկած էր, մերած մարմինը ողջունցած էր, բայց այնտեղ իր մարմնի մեջ գային վերքերը։ Մեզ մեջ շատ էր գրնան մտածել, որ արդյոք չէր գրնար պատահին, որ Աստված, որ կյանքը վերադարձուց Հիսուսին, կամ Հիսուս, որ ինքնին հարություն արավ, չէր գրնար լալ, որ իր մարմնի մեջ վերքերն ալ բժշկված են լային։ Սակայն երբ աս մասին կմտածենք, կտեսնենք, թե այդ մարմնի վերքերը ինքնին Հիսուսի ինքնությունն էին, որովհետև Հիսուս ինքը հրավիրեց Թովմասը, իր աշակերտը, որ կա եւ մատը այնտեղ տնե, տեսնելու համար, որ ինքն էր Քրիստոսը, որ մեզի համար չարչարվեցավ։ Սիրելիներ, Հիսուս իր հարութենեն առաջ եւ հարութենեն հետ նույնն է։ Հիսուս, որ խաչի վրա չարչարվեցավ, իր արյունը թափեց մեզի համար, շատ լավ հասկնա մեր ցավերը եւ մեզի կհրավիրե, որ իրեն երթանք։ Իրեն երթանք, բանանք մեր սրտերը, որպես ինքնալ մեր կյանքը փոխե, այնպես ինչպես որ փոխեց աշակերտներուն կյանքը։ Հետևաբար Սուրբ Զատգվա Դոնին պատկամը հետևյալն է. թող հարուցյալ Քրիստոսը, թող կյանքով լեցուն Քրիստոսը մեր բոլորիս դա կյանք։ Dear brothers and sisters, as the pastor of this church, I would like to welcome you all to St. Sarkis Church. It is really my pleasure to have you all here with us. Today we are celebrating the feast of the resurrection of our Lord Jesus Christ.
The feast that is considered to be the core of our faith, the core of our existence as Christians. The tradition of the Armenian Church is full of beautiful hymns, scriptural readings, and prayers. And it has been a wonderful journey for us for the past week to walk with Jesus since Palm Sunday, to be with him on the night where he was arrested, to witness his crucifixion, and today to come here and to celebrate his resurrection. The Feast of Resurrection is the feast of every Christian. We read in the Gospels the accounts of the resurrection of our Lord Jesus Christ. And one of the accounts that we read is found in the Gospel of Luke. I would say it's one of my favorite narratives of the resurrection. We read it here yesterday when we were celebrating Easter Sunday, or almost Easter Sunday, with our students. The part that I like from that reading is where the women who were on a mission to anoint the dead body of their Lord went to the site where Jesus was buried. They were expecting to see a dead body and to do whatever the rituals required them to do. But when they got there, they found two angels who appeared in their luminous glory. And the angels asked a very odd question to the women. Why do you seek the living among the dead? He is not here. He is risen. And this message changed the life, not only of the women who were there, not only of the apostles, but the life of everyone who believes in Jesus Christ. Today, I would like us to meditate on this very odd question that the angels ask the women. Why do you seek the living among the dead? The word that caught my attention is seeking. If we examine the meaning of this word, we come to see that it is the essence of our life. In our lives, we are constantly trying to seek something. We are trying to seek meaning for our lives. It is the quest of everyone's life to seek. Sometimes we don't even know what are we looking for. We can be honest about it, right? Sometimes we think that we are looking for something. We don't know what exactly we are looking for, but let's try to explore a few things. We think that having a big house, being a wealthy person, will bring happiness to us. We can live an entire life accumulating wealth. But we all know that wealth and status will not give us happiness. We live in a life where we are seeking for meanings. We are seeking for truth. And it's ironic that we also try to find meaning in our faith. And we do some searching. And sometimes that searching takes place in the television shows that we watch on History Channel, especially in this period of time, where uninformed programs try to tell us different things about our faith. And we come to a conclusion that, oh, whatever happened 2,000 years ago must have been
a good myth. And some Christians still follow that, but we decide that we don't have anything to do with that. And that can destroy our essence as human beings. Because we know that apart from God, we cannot survive. My brothers and sisters, my favorite saint happened to be Saint Paul. Saint Paul of the New Testament. Because he was an honest and very straightforward person. He was a fierce persecutor of the Christians. He could not tolerate the Christians. But deep in his heart, he had a genuine desire to know about God. It was on a journey to Damascus, where he was on a mission to kill more Christians, to have them arrested, to have them stoned, like what he did to Stephen, where Jesus appeared to him and asked him, "Saul, Saul, why are you persecuting me?" And Saul said, "Who are you, Lord?" And that voice told him, "I am Jesus, whom you are persecuting." Although Paul was persecuting the Christians, but in his heart he had the genuine desire to know about God. And that desire saved him, changed his life, and changed the life of all Christians. Because when we examine the New Testament, the writings of St. Paul come to form us, to shape us. My brothers and sisters, our mission is to search. Our mission is to seek. But what are we looking for? And where are we looking for the things that we are trying to find? Today I challenge you. Go and search. And when I say search, I do not mean a Google search. Go and examine your faith. And you will see that Jesus Christ is the cornerstone of our faith. I like this word. I like the word cornerstone. In my family, they say that my great-grandfather used to be a very famous mason. He would look at the stones, he would examine them, and he would hit the stone in the right place, and he would use them for building. I come from a place where, when we talk about buildings, we talk about rocks. My grandfather followed the footsteps of his father. And when I was a child, I would watch him. And I would ask him, "What are you doing with the stones? How are you doing things?" And I remember one thing that he used to tell me. "The most important thing is the foundation. Is the cornerstone. Once you set that cornerstone straight, the entire building will be straight. If you mess up with that cornerstone, the entire building will be crooked." My brothers and sisters, Jesus says that I am the cornerstone. Without Jesus, whatever we try to build is deemed to be crooked. Therefore, I invite you to make the best use of that cornerstone. That cornerstone is given to each and every one of us. And it is our call and our responsibility to make Jesus the foundation of our lives. Today we are here, we are celebrating Easter. A wonderful tradition. But I know from experience that once we leave here, we go, we have our lunch, and then we all forget about Easter. But that's not what happened to the apostles, by the way. When they celebrated the first Easter, when they witnessed the resurrection of our Lord Jesus Christ, their entire life was changed. They embraced the risen Lord, and they went to the four corners of the world to invite people to live that life. Our faith is a living reality. Let us wake up. Let us have that spiritual awakening so that Jesus Christ will move us, will change us, and our lives will be built on Him. I wish all of you
a very happy Easter, and I hope to see you here more often. May God bless you all now and forever.